Երևանում այսօր գործում է 15 գրախանութ։ 60-ականներից իրացվող պետական քաղաքականության շնորհիվ Խորհրդային Միության վերջին տարիներին Երևանում գործում էր շուրջ 75 գրախանութ։ Անկախության տարիներին հանրային տարածքների նշանակությունը հետզհետե փոխվեց։ Նախկին թիվ 29 գրախանութ։ Այստեղ հիմնականում ակադեմիական գրականություն էր վաճառվում։ Տպվել է Ջոնաթան Սվիֆթի «Գուլիվերի ճանապարհորդությունները» գիրքը, որը, որ կարծեմ, մանկապատանեկան շրջանի ամենակարդացվող գրքերից մեկն է։ Եվ ես մի ասպեկտի մասին կուզեի խոսել, որ Սվիֆթը, որ իր ժամանակի ամենաեռանդուն գործիչներից մեկն էր որպես լրագրող, որպես պամֆլետիստ, որպես բանսարկու, միզանտրոպ, մի մարդ, ով մարդկանց չէր սիրում այդպես, եւ կարելի ասել, որ Ջոնաթան Սվիֆթը «Գուլիվերի ճանապարհորդությունները» իր գիրքը նախատեսել էր կոմերցիայի համար, սա պետք չէ մոռանալ, շատ հետաքրքիր մի դեպք է։ Ինչպես նաև Սերվանտեսին հիշենք, որ Սերվանտեսն էլ նախատեսել էր, որ դա կոմերցիոն մի պրոյեկտ լինի, որը որ մեծ արդյունքների հասավ այսօր։ «Գուլիվերի ճանապարհորդությունները» գրքի մասին բազմահազարանոց դիպլոմային աշխատանքներ են գրվել եւ գրվում, եւ լրջագույն կերպով քննվում է գրքի գլուխները։ «Գուլիվերի ճանապարհորդությունները» գիրքը ինչով էր տարբերվում իր ժամանակների գրված վեպերից, ճամփորդական, որ այստեղ Սվիֆթը բացահայտում է նոր աշխարհներ, ալեգորիկ աշխարհներ, նաև սատիրիկ կողմերով, այսինքն այնտեղ կար Լիլիպուտյան, կային մարդիկ, որոնք հսկաներ են, կան մարդիկ, որոնք թզուկներ են, եւ այս սրանց մասին խոսակցությունները մեկնելու առիթ շատ է տալիս «Գուլիվերի ճամփորդությունները» վեպը, եւ դա կարող ենք մենք դիտարկել որպես հասարակական, քաղաքական, սոցիալական դեֆորմացիայի տեսանկյունից այդ ալեգորիկ աշխարհների նկարագրությունը, ինչու՞ չէ, նաև որպես պատկերային, հա, այսպես ասած, վիզուալ դաշտում ինքը շատ պատկերային մի ստեղծագործություն է։ «Գուլիվերի» մասին բազմաթիվ մուլտիպլիկացիոն ֆիլմեր են նկարվել, նաև գեղարվեստական ֆիլմեր են նկարահանվել։ Այս առումով շատ հետաքրքիր է, որովհետև 21-րդ դարում մենք շատ ժամանակ բացում ենք այս գրքերը եւ մոռանում ենք, որ սրանք կոմերցիայի համար ստեղծված, նաեւ ինչու՞ չէ, գրականություն էր, որը որ փաստորեն ստացվել է եւ խորապես իրեն մեկնաբանելու, տեքստը քանդելու եւ վերապատմելու առիթները ընձեռում։ Եվ եւս մեկ անգամ հրաշալի հնարավորություն մեզ համար հայրենով կարդալու Ջոնաթան Սվիֆթի այս հրաշալի գիրքը։